Հանդանելյան, հուլիսի 12-ին, երբ հայ-ադրբեջանական սահմանագոտու հյուսիսարևելյան հատվածում հակառակորդը սկսեց ռազմական գործողություններ ծավալել, այս ամենին արձագանքեց նաև Թուրքիան, բավականին ակտիվ կերպով, ընդ որում այս օրերի ընթացքում Թուրքիայի պաշտպանության նախարարը հայտարարել է, որ Հայաստանը պետք է պատասխան տա այն ամենի համար, ինչ կատարվել է։ Ես ուզում եմ հասկանալ Թուրքիայի աշխուժությունը ինչով է պայմանավորված։ Ովքեր հիշում են, դեռևս 90-ական թվականներին, երբ որ հայ-ադրբեջանական պատերազմ էր գնում, Թուրքիան նույնպես բավականին ակտիվ արձագանքում էր, նույնիսկ Քյալբաջարի գրավումից հետո զորքեր շարժեց դեպի Հայաստանի սահման բավականին մեծ քանակությամբ և նաև խզեց իր հարաբերությունները Հայաստանի հետ, այսինքն դեռևս այն ժամանակ նման արձագանքներ եղել են։ Արձագանքները կարելի է փորձել մի քանի պատճառ գտնել։ Առաջի պատճառը դա քարոշչական է, որովհետև այդ գաղափարախոսությունը մեկ պետություն երկու ազգ, նաև վերջերս մեկ պետություն հինգ ազգ, մեծ պետություն վեց ազգ, այդ թուրքական աշխարհի գաղափարախոսությունն է, և այդ գաղափարախոսությունը արդեն շատ խորն է մտել Ադրբեջանում, և նման պահերին, եթե Թուրքիան նման կերպ չարձագանքեր, դա Ադրբեջանում կլներ անհասկանալի, հատկապես հանրության համար, և Թուրքիան պարտավոր էր նման ձևով հանդես գալ, այսինքն բարոյական աջակցություն ցույց տալ և ադրբեջանցիների մոտ չջարդվեր այն գաղափարը, որ Թուրքիան մեր հետևում չի, իսկ Ադրբեջանում դա շատ խորն է, եթե դուք մտնեք ոչ միայն իրենց թերթերը, սկայքերը, որոնք բնականաբար պետության վերահսկողության տակ են և ունեն քարոշչական նպատակներ, այլ մտնեք ասենք սոցիալական ցանցերը, հատկապես իրենց ադրբեջանական, խոսքը ոչ Facebook-ի և բանի մասին է, ապա կտեսնեք, որ այդ քննարկումներում դա շատ խորը նստած է։ Եվ առաջինը Թուրքիան չէր կարող նման կերպ չարձագանքել։ Երկրորդը բնականաբար դա կարևոր էր նաև Թուրքիայի բնակության համար, որովհետև այդ գաղափարախոսությունը պան-թուրքիստական, նաև հիմա որոշակիորեն Օսմանիզմի, նեոսմանիզմի գաղափարախոսությունը, որ կա, որ պետք է իրենք տարածվեն, հա, նույնպես պետք է արտահայտվեր, այսինքն Թուրքիան լրել, պաշտոնական Թուրքիան լրել չէր կարող։ Ուրիշ ինչ պատճառ կարող էր ունենալ, օրինակ Ռուսաստանի հետ կապված, տարածաշրջանում իր ազդեցությունը թողնելու հետ կապված ինչ-որ միտում կարող էր ունենալ Թուրքիան։ Ես կարծում եմ, որ Թուրքիային պետք չէր գնալ արդեն Կովկասում Ռուսաստանի հետ հակադրության, որովհետև փաստորեն բոլոր սահմանի երկրների հետ Թուրքիան շատ գնալով խորացող վատ հարաբերություններ ունի, և Իրաքում, և Սիրիայում, և Լիվիայում, և Հունաստանի հետ, և այլն, հա, և Կիպրոսի հետ կապված, հա, այդ երբ որ իրենք այդ նավթի և գազի հորատացման գործողություններն են կատարում, ասենք, և մի հատ էլ Կովկասում խորը հակայության գնալ, Թուրքիան պետք չէր, ուղղակի իմ կարծիքով վերը նշված, որի մասին մենք մի քիչ առաջ խոսացինք պատճառներով, ուղղակի Թուրքիան ստիպված էր արձագանքել, այլ բան է, որ այդ արձագանքը ինչպես ընկալվեց Ռուսաստանի կողմից, մենք տեսանք, որ Ռուսաստանը ոչ թե հասկացան, այլ նաև հերթական դրսևորումը տեսան, որ Թուրքիայի էքսպանսիան, եթե ոչ հիմա ապագայում, եթե դա գաղափարախոսական բնույթ ունի, դա ավելի խորն է, ավելի վտանգավոր է, ուղված է հենց Կովկաս, Կովկասից դեպի միջին Ասիայից դեպի Ռուսաստանի տարածք, հա, Թաթարստան, Բաշկորստան և այլն, այդ թուրքական աշխարհի գաղափարը, և նաև ինչն էր հետաքրքիր, Բաքվի ցույցերի ժամանակ դուք հետևել եք, տեսել եք, որ հիմնական կարգախոսը և այդ կարգախոսը բնական էր, հա, այդ հանրության անկեղծ տեսակետներ, որ իրենց հիմնական ճշնամիները ռուսներն են, պարսիկները և հայերը, հայերը երրորդ տեղում են, որտեղ իրենց պոտենցիալով բնականաբար երրորդ տեղում են, և
դա արձանագրեցին եւ Թուրքիայում եւ Ռուսաստանում եւ Իրանում եւ բնականաբար հետեգությունները կլինեն, որտեղ մի բան է ունենալ վատ հարաբերություններ Հայաստանի իշխանության հետ, երբ որ Հայաստանի պետական պաշտոնյաները հակառուսական հայտարարություններ են անում, օգտագործելով Պուրլեր, Ռուսոլման, Պուտինյան, Ռուսաստան, խոսքը պետք պաշտոնյաների մասին է, հենց օրերս այսօր նաև մարզպետներից մեկը դա արեց, հանրային խորհրդի նախագահն է անում, պատգամավորներ եւ այլն, հա, այսինքն այս իշխանության ներկայացուցիչներն են նման հայտարարություններ անում, բայց անկախ այդ ամենից իշխանությունները այսօր կան, վաղը ուրիշ իշխանություններ կլինեն, բայց կան աշխարհակաղակական շահեր, որոնք չեն փոխվում եւ բնականաբար այդ հարաբերությունները ապագայի համար են, ոչ թե հիմիկվա։ Սա չի նշանակում, որ այսինքն ռուսները մեր բարեկամներն են եւ այլն, սա նշանակում է, որ մենք ունենք աշխարհակաղակական շահեր եւ այդ ամեն ինչը պայմանավորված է մեր աշխարհակաղակական դիրքով։ Ընդհանրապես քաղաքականությունը մեզ մասով պայմանավորված է լինում աշխարհակաղակական դիրքով, հա, հարևաններով եւ այլն, այսինքն իշխանությունները կարող են գնալ, գալ, կարող են նացիոնալ սոցիալիստներ լինել, հետո լիբերալներ, հետո եսիմ ովքեր, բայց այդ քարտեզը փոխել հնարավոր չի։ Երբ իրավիճակը լարվեց սահմանին, մենք տեսանք, որ հապքը արձագանքեց, ասելով, որ արտահերթ նիստ կհրավիրվի որոշ ժամանակից, ասած, որ անորոշ ժամանակով այդ նիստը կհետաձգվի։ Մենք հապքի անդամ ենք, Ադրբեջանը ոչ։ Այս առումով քննադատություններ հնչեցին, կարծես թե հապքը չեզոք դիրքերում է գտնվում։ Ուզում եմ հասկանալ հապքի դիրքորոշումը որքանով է ճիշտ։ Հապքի դիրքորոշում գոյություն չունի։ Մենք պետք է հասկանանք, որ հապքում կան թուրքական երկրներ, հա, Ղազախստան, Կիրգիզիա, չէ, որոնք նաև համաթուրքական համագործակցության երկրներ են, կան, չէ, երկրներ, որոնք թուրքական համադաշնության անդամներ են, չէ, եւ ժամանակ առ ժամանակ իրենք խորհրդակցություններ են անցկացնում առաջի դեմքերով, վարչապետներով եւ այլն, եւ քանի որ սա Ադրբեջանի խնդիրն է, նաեւ Թուրքիայի հարցը կար, բնականա հապկից ստանալ ինչ որ արձագանք պետք չէր, որտեղ դա կքան դեր հապկը, եւ հապկը մեր համար պետք է էական չլինի, այստեղ խնդիրը հապկը չի, այստեղ խնդիրը Ռուսաստանն է եւ ասենք կոնկրետ մենք, հա, մեր Ռուսաստանի հարաբերությունները, որոնք արտահայտվեցին հատկապես բավականին ներվային կերպով Ռուսաստանի կողմից եւ դրան խառնվեց Թուրքիան։ Ինչ վերաբերում է հապկին, ապա ինձ համար հապկը դա առաջերդին ոչ թե հայ-ադրբեջանական կոնֆլիկտի կոնտեքստում է պետք դիտել, այլ պետք է դիտել հայ-թուրքական հնարավոր, թուրքական հնարավոր ագրեսիայի դեպքում։ Հապկը առաջերդին պահում է մեր սահմանը երաշխավոր է Թուրքիայի հետ։ Իսկ Ադրբեջանի հետ ինչ կկատարվի, դա արդեն այլ պատմություն։ Իսկ այն, որ հայտարարում են, որ նիստ կլինի, բայց հետո հետաձգում են, այսինքն սա շտապողականություն է, ինչ էլ է։ Դուք գիտեք, ինչ, եկեք լուրջ խոսանք։ Մենք ամբողջովին են վերլուծել ենք, թե սահմանին ինչ է կատարվել հայ-ադրբեջանական, հա, այդ դեպքերը ինչպես են սկսել, ով է առաջինը սկսել, միջև սկսել է, ինչ փոփոխություններ են կատարվել, այսինքն դա պետք է ապացուցել, որ Ադրբեջանը հարձակվել է Հայաստանի վրա, բայց մենք տեսնում ենք, որ այդ դեպքերը պլանավորված չեն եղել, հա, դա ակնհայտ է, այսինքն սա եղել են ինչ-որ իրադարձություններ, որոնք թերացրել են մթնոլորտը եւ դա պլանավորված չի եղել, սա պլանավորված ագրեսիա չի եղել Հայաստանի հանդեպ։ Այդ դեպքում ինչ իրադարձություններ են պատճառ եղել։ Գիտեք, ես ինձ թվում է բավականին պետք է ակնհայտ լինի, թե ինչ է կատարվել, հա, հիմա երևի չարժի դրա մասին խոսելը, ով որ մի քիչ հետևում է, մի քիչ տրամաբանում է, հասկանում է, հա, դիրքերի փոփոխություն է տեղի ունեցել, որ անակնկալ էր Ադրբեջանի համար։ Սա է խնդիրը, եթե ագրեսիա դիտվի, ապա այդ ամեն ինչը պետք է հիմնավորվի, ապացուցվի եւ այլն, հա, եւ ես չեմ կարծում, որ դրա կարիք կա առավելևս, երբ որ մենք դա հետևանքները ավելի ծանր էր Ադրբեջանի համար, քան մեզ համար։
Ռուսաստանի պարագայում մենք տեսնում ենք, որ նաև Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակն է ասում, որ կողմերը պետք է կրակը դադարեցնեն, սադրանքների չդիմեն, նույն կոչերը նաև հնչում է Արտգորդ նախարարի կողմից. Ռուսաստանի դիրքորոշումը այս հարցում ինչպիսին է? Ես կարծում եմ, Ռուսաստանին պետք չի, որ ինչ-որ թեժացում լինի սահմանին, իր շահերից ելնելով, առավել ևս, որ Ռուսաստանը փորձում է Ադրբեջանին որքան հնարավոր է պահել իր ազդեցության գոտում, նաև դեղ կան տնտեսական շահեր, հա, և այս դեպքերից հետո ադրբեջանական գազը նավտը սկսեց տեղափոխվել նաև ռուսական խողովակաշարերով, այսինքն Ադրբեջանը ավելի տնտեսական կախվածության մեջ մտավ, հա, Ռուսաստանից, դա այն ինչ, որ Ռուսաստանին պետք է, ինչ է մեզ պետք, դա արդեն այլ քննարկման թեմա է։ Մենք այս պահին կարող ենք ասել, որ Ռուսաստանի դիրքորոշումը բնական էր և պետք չէր ավելի կոշտ լիներ, պետք չէր ավելի փափուկ լիներ, բավարար է այս պահին։ Ռուսաստանը ունի իր քաղաքականությունը Ադրբեջանի հետ, ունի իր քաղաքականությունը Կովկասի հետ և ունի իր քաղաքականությունը Թուրքիայի հետ։ Թուրքիայի հայտարարության հետ կապված, հատկապես պաշտպանության նախարարը, արձագանքը շատ կոշտ էր և մի քանի խողովակներով դարվեց, հա, և Արտգորդ նախարարի, և հա, նաև ես չգիտեմ, որ քանով էր պատահական չէր, որ այդ ռազմական ստուգումները սկսվեցին, հա, ռուսական իրենց հայտարարությամբ 140 հազարանոց զորախումբը, հա, սկսեց այդ ռազմական փորձերին մասնակցել, խոսքը վերաբերում է Սերծովյան և հարավային այդ օկրուգի զորքերին, որքանով էր դա կապված Թուրքիայի հայտարարության հետ։ Դա մի արձագանք էր։ Մյուս արձագանքը, ինչ վերաբերում է դեպի Ադրբեջանին, բնականաբար Ադրբեջանի հետ ըստ իրենց շահերի իրենք չպետք է սրեին հարաբերությունները։ Իսկ մեր հետ ունեցած հարաբերություններում Մեր հետ ունեցած հարաբերություններում ես և դուք և շատ-շատերը տեղյակ չենք, թե ռազմական համագործակցության առումով ինչ հարաբերություններ կան, հա, ինչպիսի ինֆորմացիայի փոխանակումներ է լինում, որոնք ազդում են ռազմական գործողությունների վրա, ինչ-որ ռազմական ինչ նոր զինատեսակներ են լինում, մենք չգիտենք, բայց մենք տեսանք, որ գերժամանակակից թռչող սարքեր խփվեցին, որը կարծում եմ մեր զուտ հայկական զինված տեխնիկայի առումով դժվար էր դա անելը։ Դուք խոսեցիք մի փոքր հայ-ռուսական հարաբերությունների մասին, դուք այդ հարաբերություններում լարվածություն նկատում եք վերջին ժամանակաշրջանում։ Միանշանակ լարվածություն կա, ոչ թե ես կասեի հայ-ռուսական, այլ Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարների միջև, և դա մենք տեսնում ենք, որ հանդիպումները ստեյության չեն լինում, նույնիսկ հեռախոսային խոսակցությունները մի քանի ամիս մեկ են լինում, մենք տեսնում ենք ռուսական մամուլը ինչպես է մեկնաբանում այդ հարաբերությունները շատ զգուշ, բայց քննադատաբար, մենք տեսնում ենք Հայաստանի իշխանության վերահսկողության տակ եղած մամուլը և իշխանության ներկայացուցիչները ինչ կոպտագույն կերպով են արտահայտվում, բնականաբար լա լարվածության նշան է։ Պատճառների մասին կարող ենք մի փոքր դառնալ, հա, այսինքն դրանք հեղափոխությունից հետո իհարկե եկած պատճառներ են, թե այնուամենայնիվ հեղափոխությունից հետո չհասկացան Նիկոլ Փաշինյանը և Վլադիմիր Պուտինը, ինչ պատճառի պատճառներ։ Ես կարող եմ իմ տեսակետը հայտնել, այդ իշխանափոխությունից հետո 2018 թվականի Հայաստանի իշխանության մեջ հայտնվեցին հիմնականում մարդիկ, որոնք կարծես թե այլ երկրների շահեր են ներկայացնում։ Մենք կարող ենք Ռուսաստանի և ցանկացած այլ երկրի հետ ունենանք խնդիրներ, ունենանք բարդ հարաբերություններ, երբեմն լինի ինչ-որ կոնֆլիկտներ, կոնֆլիկտները չեմ ասում ռազմական և բան, հա, դա բնական երևույթ է, բայց երբ որ այդ հակասությունները հիմնավորում չունեն և այդ հակասություններ հետևում երրորդ, չորրորդ, հինգերորդ երկրներն են, ակնհայտորեն կանգնած, հա, ապա այդ դեպքում դա բավականին ծանր է տարվում, բնականաբար ստեղ արդեն այլ
ձևով են դիտում։ Ռուսաստանում կա խորացած այն կարծիքը, որ Հայաստանում այլ երկրների ներկայացուցիչ շահերը հետապնդող ներկայացուցիչներ կան իշխանության ներսում, որը իրենք շատ ծանր են տանում։ Եթե լինեն մարդիկ, որոնք Հայաստանի շահերից ելնելով լինեն Ռուսաստանի հետ հակասությունների մեջ, դա նորմալ կդիտվեր, դա նորմալ երևույթ է, թեկուզ սրբային հարաբերությունները ինչ-որ մեկ կենսական շահերի հետ կապված խնդիրներ ունենանք Ռուսաստանի հետ։ Հիշում եք, երբ որ ռուսական զենքեր արտահանվում Ադրբեջան, այդտեղ Հայաստանում եւ իշխանությունը ներկայացուցիչները շատ կոպիտ էին արտահայտվում, Ռուսաստանում հիմնականում արդարանում են կամ ինչ-որ հիմնավորումներ են անում, ձեզել ենք տալի, իրենցել ենք տալի և այլն, հավասարակշռությունը պահում ենք, բայց այլ քաղաքականությունն է, մենք չենք կարող միակողմանի լինել, ինչ-որ այլ, բայց դա արդարացում էր, այսինքն կար խնդիր, և ռուսները դա համարում են նորմալա, որ դուք իրենց քննադատում եք, նորմալա, որ տենց հարցեր եք առաջ քաշում և իրենք արդարանում են, այսինքն դա չեն դիտարկում որպես թշնամության ակտ։ Երբ որ հիմնավորումները չկան և պետական ծառայողները, ասենք Պուտլեր, Ռուսուլման, Պուտինյան, Ռուսաստան, պետ ծառայողների, իշխանության ներկայացուցիչների մասին է, սա արդեն երևույթ է, որը արդեն այլ տեղ է տանում։ Պան Դանելյան, այս պահին արդեն մի քանի օր շարունակ սահմանին հարաբերական անդոր է տիրում, մենք կարող ենք հույս ունենալ, որ լարվածություն չի լինի, թե այն ամենայնիվ վատին պետք է սպասել։ Ես չեմ կարծում, որ հիմա մոտ ժամանակները, կարող է սխալվում եմ, բայց հիմքեր չեմ տեսնում, որ լինեն տենց ծրագրավորված սրացումներ կամ լուրջ ռազմական գործողություններ։ Նաև մենք պետք է հասկանանք, որ Ադրբեջանի իշխանությունները շատ ծանր վիճակում են հայտնվել, որովհետև մենք տեսանք այդ հավաքների ժամանակ և իսլամիստական կոչեր եղան, որովհետև մուսուլմանական երկրներում, մասնավորապես Ադրբեջանում, որտեղ ըստ էության ընդդիմություն չկա, սակայն կա սոցիալական անարդարության խորը դժգոհություններ ժողովրդի մեջ, այդ երկրներում դրանք իսլամի միջոցով են արտահայտվում, որտեղ իսլամը շատ ցանցային կառույց է և ունի շատ սոցիալական ուղղվածություն, հա։ Մենք տեսանք, որ մարդկանց կուտակումներ եղան, իսկ Բաքվի ցույցերը դա Հայաստանի ցույցեր չեն, ադրբեջանցները դրանք հայեր չեն, մոտ կարող է 100,000 հավաքվի, մեկ էլ մի ժամից հետո գնա, ոչ մի խոչ չտրորվի, Ադրբեջանում 20,000 մարդ հավաքվի, արդեն սկսել են մեքենաներ վառել, խանութներ ջարդել, դա այդ ժողովրդի հատկությունն է, ամբողջի դեպքում իրենք լրիվայլ հատկություններ են ցուցաբերում և դա կարող է շատ վտանգավոր լինի իշխանությունների համար։ Այս առումով Ադրբեջանի ղեկավարության համար շատ ծանր խնդիր էր այդ իրենց այդ ըստեյության պարտությունը, նաև երբ որ իրենք ասում էին տարիների վեր, որ իրենց բանակը խզոր է, ուղղակի Ռուսաստանի պատճառով չեն կարողանում Հայաստանը հարցը լուծել, իրենց զենքերի և որակը և քանակը, սիմվորների քանակը շատ է, հանկարծ նման պարտություն են կրում, հա, փաստորեն է սա ամբողջ պրոպագանդան ջարդում է և հանրությունը սկսում է իր դժգոհությունը արտահայտել, որը արդեն իշխանության դեմ կլինի, կլինեն իսլամական, ասենք, դրսևորումներ և շիիթական և սունիթական, հետո դրանց միջև եկած հակասությունները կլիներ, կարող է ռազմական ուժերը վերահսկողությունից դուրս կան պատմության դեպքում։ Մենք պետք է հիշենք, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմը Սերժ Սարգսյանի իշխանությունը չկարողացավ դա հաղթահարել և գուցե դա էր հիմնական պատճառը, որ 18 թվականին եղավ իշխանապողություն։ Ադրբեջանի համար նման վտանգները կան և իրենց իշխանությունը դա հասկանում է։ Արտգործնախարարը Էլմար Մամեդյանովը հրաժարական տվեց, Ադրբեջանում հնարավոր է, որ էլի պաշտոնակություններ լինեն, թե դա այսպես կապ չուներ ռազմական գործողությունների հետևանքների հետ, այլ ինչ-որ ներքին խնդիրներ էին։ Արդեն մեկ տարի է, որ տարի ու կես է, որ Ադրբեջանում անընդհատ պաշտոնակություններ են լինում, նոր կադրեր են բերում, դա նորություն չէ։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի արտգործնախարարին, ես դժվարանում եմ գնահատել, գուցե մեղավոր էր պետք գտնել և տարօրինակ է, որ արտգործնախարարը, ասենք, առաջի մեղավորը, պետք է պաշտպանության նախարարությունում երիտասարդ տրամաբանության մեղավորներ գտնեին, բայց այնուամենայնիվ մեղավոր նշանակվեց արտգործնախարարը և գուցե այնտեղ ինչ-որ կլանային խնդիրներ կար, մի կլան ուզում էր իր ներկայացուցիչը չլինել, հա, արդեն արտգործնախարար, գուցե նաև այդ կլանային խնդիրները կար, որ
ես առիթից ուղղակի օգտվեցին։ Ամենայն դեպս սա պետք է մարդիկ, որոնք շատ խորապես ուսումնասիրում են Ադրբեջանի ներքին հարաբերությունները, գուցե իրենք կարողանան ասել։ Պան Դանելյան, այս օրերին Հայաստանը ակնհայտորեն հաջողություններ ունեցավ հակառակորդի հետ այս պայքարում։ Ինչպես կարող ենք այս հաղթանակները օգտագործել նաև դիվանագիտական ասպարեզում և որպեսզի նաև դիվանագիտության մեջ ինչ-որ հաղթանակներ ունենան և դրանք ամրագրվեն կամ նույնիսկ չամրագրվեն թղթի վրա, բայց խոսվի դրանց մասին։ Եթե մենք ունենք այնպիսի հակադիվանագիտական վարչապետ, որը խոսում է իր գլխին, փչում է և օրվա տարբերությամբ հակառակ հայտարարություններ է անում, որը փչացնում է իր հարաբերությունները ստեղծում բոլոր երկրների հետ, ոչ միայն Ռուսաստանի հետ, մենք տեսնում ենք Արևմուտքի հետ էլ նենց հարաբերությունները չեն ստացվում, Իրանի հետ բավականին սառեցված հարաբերություններ են, պատճառներ կան դրա համար, որը չեմ ուզում խոսել դրա մասին։ Նման պայմաններում ես չեմ կարծում, որ մենք ինչ-որ դիվանագիտական հաջողություններ ունենանք, գոնե շատ մեծ անհաջողություններ չունենանք, արդեն իսկ հաջողություն է։ Պաշտպանության նախարարության ծառայության ղեկավարի կողմից հայտարարություն արվեց, որ կարող ենք հրթիռային հարված հասցնել մեծամորի ատոմակայանին։ Ինձ այդ հայտարարությունը այդպես չի արվել, քանի որ Հայաստանի սոցցանցերում շատ է խոսվում, որ մենք Մինգիչաուրի ջրամբարի վրա կխփենք և դա թարգմանում և տպում են ադրբեջանական կայքերով, բնականաբար մտահոգվում են, երևի լրագրողը հարցեր տվել պաշտպանության նախարարության ներկայացուցիչին, նաև պատասխանել, եթե Մինգիչաուրի ջրամբարի խփեն, մենք էլ ատոմակայան ենք կհարվածենք։ Այսինքն այստեղ տոնայնությունը լրիվ ուրիշ է։ Նամենայնիվ Հայաստանը այս հայտարարության հետ կապված ինչ-որ հարթակներում պետք է սրա մասին բարձրաձայնի։ Դե բարձրաձայնում են, բայց եթե բարձրաձայնեն, շատ բարձրաձայնեն, հանեն այդ մարդու խոսքերը, այնտեղ եղասել է, եթե, ապա այդ դեպքում։ Բանակցություններն ինչպես եք գնահատում, ես ուզում եմ հիշեցնել, որ հուլիսի 7-ին Ադրբեջանի նախագահը հայտարարել էր, որ ըստ էության բանակցություններ չկան, նա ԵՀԿ Մինսկի խմբից դժգոհություններ էր հայտնել և ասել էր, որ մենք չենք պատրաստվում բանակցություններին մասնակցել, եթե դրա ձևաչափը փոխվի։ Բանակցությունները միշտ եղել են, միշտ կլինեն, որովհետև բանակցություն չլինելը նշանակում է պատերազմ, բայց չեմ կարծում, որ հիմա իրենք իրենց կարող են թույլ տալ, պատերազմի գնալ։ Իրանք մեծ հույսեր են կապում Նիկոլ Փաշինյանի հետ, սակայն երևի հիմնավորված էր այդ հույսերը, բայց կարծես թե այդ հույսերը ոնց որ չեն արդարանում, դա իրանց մեծ հիասթափություն է առաջացրել Ադրբեջանում, բայց այսպես թե այնպես բանակցություններին պետք է մասնակցեն։ Պարոն Դանելյան, ներողություն, ինչ հույսերի մասին է խոսքը, ինչ հույսերի են կապում Ադրբեջանում Նիկոլ Փաշինյանի հետ։ Որ եկել է նոր մարդ, որը Լևոն Տեր-Պետրոսյանի կողմնակիցն է եղել, հա, միշտ արտահայտվել է, որ ինչ որ փոխզիջումներով պետք է ինչ-որ հարաբերություններ լուծել, ինքը համարվում էր Արևմուտքի մարդ, հա, ամենայն դեպս եթե գոչինք, ապա իր ամբողջ շրջապատը, հա, նու ենթադրում էին, որ այստեղ կարելի է ինչ-որ լուծումներ գտնել, գուցե ինչ-որ փակ բանակցություններ են գնացել Ադրբեջանի հետ, ես չգիտեմ, թող մարդիկ խոսեն, ովքեր տիրապետում են այդ ներքին ինֆորմացիային, բայց բնականաբար կա Հայաստանի հանրություն և ուզում է հազար Նիկոլ Փաշինյան լինել, չի կարող հանրության դեմ գնալ, առավելևս իր նման պոպուլիստ անձնավորությունը, հա, որի համար շատ կարևոր է հանրային կարծիքը։ Ինձ թվում է ինչ-որ հույսեր ունեին ադրբեջանցիները, սակայն այդ հույսերը չարդարացան և ուղղակի խնդիրները առաջ են կանգնել, բայց բանակցություններին պետք է մասնակցեն, ուրիշ ինչ պետք է անեն։ Նիկոլ Փաշինյանը բազմիցս խոսել է, որ այդ բանակցություններին պետք է նաև Արցախը մասնակից դառնա, պետք է այդ թեզի հետևից գնալ, թե ոչ։ Այդ թեզի հետևից գնալ իհարկե պետք է, բայց ես Նիկոլ Փաշինյանի հայտարարություններին լուրջ չեմ վերաբերվում։ Կյանքը ցույց է տալ, որ այդ հակասությունները միմյանց հակասում են, ինչ-որ տրամաբանական խնդիրներ կան, շատ դեպքերում անհեթեթ են, հա, այն որ ինչ լուծում, որը և Հայաստանի ժողովրդին ձեռնտու լինի, և Արցախի, և Ադրբեջանի, և այն, հա, ինչ-որ պոպուլիստական, անտրամաբանական, բովանդակություն չունեցող հայտարարություններ, ես չեմ կարծում, ես համենայն դեպս չեմ կարծում, որ դրանց պետք է լուրջ վերաբերվել։